Եվ այսպես ուշադրություն դեզենք ներկայցնում մամուլի ուշագրավը։ Ճանապարհ Ստեփանակերտից Երևան։ Ստեփանակերտից Երևան տանող ճանապարհով կարելի է քաղաքական աշխարհագրություն ուսումնասիրել։ Ստեփանակերտում ռուսներ չեն Երևում։ Մարտունիում Կանգուննի ՆՇԴ-ի հուշարձանը։ Գարմիր շուկայի ճանապարհով ռուս զինվորականները արդեն ամեն օր ուղեկցում են ադրբեջանցիների հերաշարություներ։ Հայ ուխտավորներին արևøst դուլ չեն տալիս գնալ դադիվանք։ Բայց չգիտես ինչու, Նրանց ուղեկցում են Ամարաս։ Շուշիում տեղակայվել է երկրորդ ադրբեջանական հենակետը, իսկ ռուսական հենակետերի թիվը նվազել է։ Ավնոն հերոսաբար կաննած է։ Վայքում նախկինի պես աշխույժ առևտուր չկա։ Գորիցից Սիսիան ձգվում է իշխանասարի Լեռնաշխտան, որի հետևում օկուպացված Քաշաթաղի շրջանի հյուսիսային մասն է եւ Վեհաշուկ ծիծեռնավանքը նաով հայկական կողմից ծորագրել է երակողմ հայտարարությունը ակնհայտորեն չեր պատկերացնում տարածաշրջանի քարտեզը եթե այդ հայտարարությունը պահպանվի ապա հայաստանը կվերածվի 5 կիլոմետրանոց միջանցքի հյուսիս հարավ ճանապարհի շուրջ որը կձգվի գյումրիից բաղրամյան եւ սայթնովա փողոցներով մինչեւ գորիս մնացածը կարող է վերածվել նույնքերպ դժուին տարածքի ինչպեսին է հիմա շուշից տեղ դյուխտ անող ճանապարհը Չնայած Ստեփանակերտից մինչև Երևան չկան միջազգային ուժեր եւ տեղադրված չեն Ալիերգների դրոշեր, բացի ռուսականից եւ турկականից։ Տպավորությունը այնտեղին է, որ դա ժամանակավոր է։ Լսե՞լ եք, ասում են Ֆրանսիայի նախագահ Զենկի առաջարկում Հայաստանին ռուսները ինչպես միշտ մեզ կցեցին։ Ամերիկացիները իհարկե турքերի հետ լավ են, բայց ռուսների ներգայությունը չեն հանդուրժի։ Նիկոլը Երևի Հապոկին է դիմել, որ Վարկաբեկի։ Ո՞ւր է Նիկոլը։ Կարո՞ղ է վախեցրել։ Այդ թվում են խոսում փոխանոցներում, ավտոբուսներում եւ զորավարամասերում, որոնց արchev վաղուց ռազմական խնդիրներ չեն դրել։ Ամենապետք է արտուղալ Էնտոնի Բլինքենը հերողաշրջութի ունեցել Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Իֆլեդրիանի հետ եւ քննարկել Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը։ Ֆրանսիան պատրաստ է ռազմական օգնություն ցուսաբերել Հայաստանին, բայց նան ոչ ոչի դիմում։ Հայաստանը օգնություն է հայցում ոչ թե Ֆրանսիայից եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից, այլ Ղազախստանից։ Իրանի իսլամական հանրապետությունը չի ընդունում տարածաշրջանի սահմանների որևէ փոփոխություն։ Տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի։ Ինչպես տեղեկացնում է Armenpress-ը, այս մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության, Ազգային Ժողովի, Ազգային Անվտանգության եւ Արտաքին քաղաքականության Հանձնաժողովի նախագահ Մոջթաբա Զոլնուրին անդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանի տեղස්ված իրավիճակին եւ Ադրբեջանի զինվաճ ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության տարած ներխուժման դեպքին։ Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշումը շատ պարծ հստակ եւ որոշիչ է։ Մենք չենք ընդունում տարածաշրջանի սահմանների որևէ փոփոխություն։ Տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի։ Մենք չենք ընդունում որևէ վեր տարածաշրջանային ուժ մեր սահմանների մոտ։ Եթե Հայաստանի տարածքի մի մասը ցանկանան վերցնել եւ մեր սահմանները բնակության ենթարկվեն, այսինքն ունենանք նոր հարևան, դա մեզ համար ընդունելի չէ։ Անտյալի սահմանները պետք է ամբողջությամբ լինեն պաշտպանված եւ պետք է պահպանվի Իրանի իսլամական հանրապետության ընդհանուր սահմանը Հայաստանի հետ հայտարել է մոչտաբազոլնու։ Իրանի ազգային ժողովի ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության հանձնաժողովի նախագահը նշել է, որ երկու երկրները իրավասու են պահպանել իրենց տարածքային ամբողջականությունը։ Աստղ նրա Իրանը սատարում է Ադրբեջանի դիրքորոշումը իր տարածքային ամբողջականության պահպանման հարցում եւ նաեւ աջակցում է Հայաստանի դիրքորոշումը իր տարածքային ամբողջականությունը հողը եւ Իրանի հետ հարաբանության սահմանը պահպանելու հարցում մենք երկու երկրների այդ հարևաններ ենք եւ ելնելով նախկինում ունեցած իրավիճակից առանց տարածաշրջանում որևէ փոփոխություն ունտնելու մենք աջակցում ենք երկու երկրների տարածքային ամբողջականությանը հավերելել է Զոլնուրին բայց այդ աջակցությունը ստանալու համար դու պետք է ընթարար քայլեր անես նրանգիր.com-ի ծրոցակիցն է այմ նախագահ Պարոն Հարիգանը Պարոն Հարիգան Սյունիքի եւ Գեգարքունիքի սահմաններին ստեղծված իրավիճակը ինչպե՞ս կարող է հանգուցալուծվել։ Ինչ զարգացումներ կարող են լինել։ Եթե փորձեն գնահատական տալ ու մի քիչ կողքից նայել երևույթներին, ո՞նց է նաև բացահայտում այtheme-ը՝ իրական բալեկամը, արթարության իրական կողնակիցը ո՞վ է եւ ո՞վը եղել եւ շարունակում մնալ խափեական դիրքերում։ Սա բացահայտում է մեզ համար։ Նաեւ իրենք իրենց են բացահայտում։ Ինչ վերաբերում է առարգայական մտեցմանը, սա բնական զարգացում է։ Վարչապետի աշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը ինքնն էլ իր էության պատմಿಸಿ մի կերպ է, այսինքն իրեն արդար, անաչար ընկալումը չի ետարքում։ Երբ որևէ ֆուտբոլային թիմում մարզիչը հաջողություններ չի ասնում, ինքը մեղավոր է, թե մեղավոր չէ, ասում են դու ձախողված ես։ Իսկ ձախողվածը չպետք է շառնակի։ Այդ մարզիչը ինքը հերանում է։ Այս մարդը իսկ ձախողները համարում է օրինաչափ։ Դա սերիկայության կապատն է։ Այսինքն դու տեսնում ես, որ դու հաջողակ ես, ինչի հետևանքը դա է, ինչ արդարացի կամ անարդարացի պատճառներ ունի եական չէ։ Եթե դու արդար մարտես պետք է ասես, ի՞նչը չի ստացվում, ինչ որ բան այն չէ։ Ես գնացի։ Սա այդ նույն անարդար ների միջավայրում է։ Հետևաբար, մնական է, որ ինքը պետք է, է լինի նրանց հետ, ովքեր նմանատիպ դիրքորոշման կողնակից են։ Հայաստանը ողջունապես դիմել է ՀԱՊԿ-ին, ինչ որ բան սпасել այդ կարգից։ Մինչև Հայաստանի դիմերը այդ կառույցը ինքը պետք է անմիջապես իր վճռական խոսքը ասեր։ Եթե կառույցը, եթե սրիկաների ворչ չէ։ Եթե դու մի բան պայմանավորվում ես, դու գնում ու քեզ ալկ երբեմն սպանում նշանակում է, որ դու քո խոսքին հավատալի ես։ Ես ի սկզբանե այդ կառույցից ոչինչ չի ակնկալում։ Այսօր ինձնից ավելի բարձր գորգորացողներ կան մեր ռազմատեսագական դիրքորոշման մասին։ Մանավանդ 20-րդ դարի սկզբից ԱԿՆՀ-ի դարձավ ցեղասպանության մեջ իր բուրը մասնակությամբ Ռուսաստանի իշխանական դերը։ Իմպերիալիստական Ռուսաստանը եւ իմպերիալիստական որևէ պետություն չի կարող ուրիշների բարեկամ լինել, որովհետեւ իմպերիա դառնալու ձգտումը նախ եւ առաջ սկսվում է իր երկրի ներսում քաղաքացիներին ճնշելով։ Հիմա ինչպես կարող է մի երկիր, որը քաղաքագիտ աշխարհին հակադրվում է, թույլ է տալիս, որ իշխանություն պահողների մի խումբ Այսpիսի իրավիճակում թողնի պետությանը բարեկամ լինել։ ՀԱՊԿ-ն, հայ ռուսական դաշինքները եւ այլն նրանք բոլորը ուղված են մեկ բանի։ Մեր միամիտներին ինչ որ հույսեր են կապում պայմանագրով իրեն դժնամի ազդարարած պետության հետ, իժ նրանք ունեն իրենց նպատակները, այնպես որ ես ոչինչ չեմ սպասում։ Ֆրանսիան ու ԱՄՆ-ն կոչ են արել Ադրբեջանի, զորքերը հերաշնել հայաստանի տարածքից։ Ֆրանսիան անգամ ռազմական աջակցություն է առաջարկել Հայաստանին։ Գործողություններ կարող են լինել այդ պետությունների կողմից։ Սկսենք նրանից, որ դա արդեն աջակցություն է։ Երբ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հստակ դիրքորոշում են արտահայտում, դա արդեն աջակցություն է։ Բայց Այդ ակցիոնը առ առ կայնորեն ստանալու համար դու պետք է ընթരാճ գնացող քայլեր անես։ Ավելին, այստեղ որևէ պատասխանատու պետական գործիչ վաղուց արդեն պետք է ասած լիներ՝ ուր է դաշնակիցներ, թքելեմ ձեր վրա։ Բայց եթե դու լակոտես, պետք է քեզ պահես այնպես, ինչպես հերթական խամաճիկը։ Այս դեպքում նույնիսկ կարելի էր ասել. եթե դու ձեր դաշնակցային պարտավորությունները չեք կատարում, վերջ։ Ուրեմն դաշնակից չեք։ Անմիջապես պետք է ազգային ժողովին նստราգիրել, ասել. մենք արձանագրում ենք հետևյալը. պետք է քայլ անել